168 ժամ Զվարթ Խաչատրյան, պարոն Փաշինյան, մեկ ճշտող հարց, այնուհետև տամ հիմնական հարցս ի հավելում են գործընկերոջս, երբ դուք հայտարարում եք, որ ճանաչում եք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 86-640 կիլոմետրով, արդյոք դրա մեջ ներառում են նաև, այսպես ասած, չակերտավոր ադրբեջանական անկլավները։ Այո, որովհետև 29,840 կիլոմետրի մեջ Արտվաշենը նույնպես մտնում է։ Բայց դա Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին է խոսքը։ Չէ, բայց ես կներեք, այստեղ շատ նրբությունն ենա, որ ես 86,600-ը ինքը առանձին բան չի, առանձին, չէ, առանձին, բայց ինքը փաթեթի մեջ է 29,800-ի մեջ։ 29,800-ի մեջ մտնում է նաև Արցվաշենը։ 86,600-ի մեջ մտնում են նաև այդ հաշվարկներով, մտնում են նաև անկլավները։ Մենք էլի ասում ենք, սա քաղաքական դիրքորոշում է, բայց հարցի իրավական մասը դեռ պետք է դիտարկել և նայել։ Հիմա այս հարցի, թե ուրիշ հարցը, տեսեք սահմանագծի հետ կապված, ես հստակ ասում եմ, օրինակ, ինչ տարբերակ կա։ Անկլավների թեմայի հետ կապված տարբերակները մի քանիսն են։ Դրանցից մեկը, օրինակ, կարող է լինել, եթե համաձայնություն այդպեսի ձեռք բերվի, որ այս էսկոմ գտնվող տարածքները շարունակում են գծի երկու կողմում գտնվող այդպիսի անկլավային տարածքները մնում են այն կողմի վերահսկողության ներքո, որում գտնվում է, տարածքների, այսպես ասած, համաչափության կամ նույնականացման ձևով, այսինքն կիլոմետր քառակուսիների ճշգրտումով, որպեսզի տարընթերցման տեղի չկտա, ենթադրենք, չափել, օրինակ, Արտվաշենի տարածքն ինչքան է, մյուսների տարածքն ինչքան է, և ըստ այդմ այնպես անել, որ ամեն ինչ լինի հավասարության սկզբունքի իման վրա։ Կամ մյուս տարբերակներն են, որ խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո այդ տարածքները լինեն անպատասխան Արտվաշենը վերադառնա Հայաստանի ինքնիշխանության ներքո, և մյուս տարածքները վերադառնան, որոնք դե յուրը կհիմնավորվեն, որովհետև այս նրբությունը միշտ պետք է հաշվի առնել, որովհետև այդ իրավական մասերը միջև վերջ ուսումնասիրված չեն, բայց քաղաքական առումով այդպիսին է դիրքորոշումը։ Հիմա հիմնական հարցը ստան, պարոն Փաշինյան, Վաշինգտոնի, Բրյուսելի ու Մոսկվայի դիրքորոշումների միջև տարբերությունը որն է, հանդիպումներ ու բանակցություններ են անցկացվում այս երեք վայրերում, և 2019 թվականին Միսկի խմբի համանախագահները Արցախյան հարցի կարգավորման վերաբերյալ փաթեթ փոխանցեցին։ Ինչի մասին էր այս փաթեթը և ինչու այն մերժվեց։ Դրա մասին հիշեցնեմ, որ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը իր հարցազրույցներից մեկում անդրադարձ էր կատարել։ թվականին, գիտեք ինչ, այդ փաթեթը ոչ մերժվել է, ոչ էլ չի մերժվել, որովհետև ըստ էության այդ փաթեթը ես ասել եմ, որ մեր ընկալումը այն է և իրականությունն էլ է այն, որ այդ 19 թվականի փաթեթը մինչև 2018 թվականի մայիսը տեղի ունեցած բանակցային պրոցեսի արտահայտումն է եղել, որովհետև մինչև այդ փաթեթը ստանալը մենք, այսպես ասած, առարկայական բանակցությունների մեջ չենք եղել ընդհանրապես, այսինքն նկատի ունեմ, չենք քննարկել մենք կոնկրետ հոդվածները, մենք ոչ մի բան չենք բանակցել այդ առարկայության իմաստով, միջև այդ բանակցությունների մեկնարկ։ Եվ ինչի մասին է եղել է 16 թվի փաթեթի կոնֆիգուրացված տարբերակ, որը ներառել է նաև Լաչինը 2000 նախկինում էլ կար, և ներողություն, Քելբաջարի և Լաչինի շրջանի
միջանկյալ վերադարձի գաղափարը։ Չէ, թղթերը չեն հրապարակվել, հա։ Դե կարծում եմ մի X պահի կհրապարակվեն, համենայն դեպս ենթադրում եմ, որ փաստահավաք խմբում ավելի քննիչ հանձնաժողովում դրան ավելի մանրամասն արդարացվի։ Հյուսելի Մոսկվայի և Վաշինգտոնի դիրքորոշումների միջև տարբերությունը որն է։ Գիտեք, այդտեղ հետևյալը ճիշտ կլինի ավելի կորեկտ, որ Բրյուսելի, Վաշինգտոնի և Մոսկվայի դիրքորոշումների վերաբերյալ պատկերացումներ ձևավորեք Բրյուսելի, Վաշինգտոնի և Մոսկվայի հայտարարությունների վրա հիմնվելով։ Որտեղ իմ կողմից կորեկտ չի, ես իրենց դիրքորոշումը ձևակերպեմ, իրենք հաջորդ պահին ասեն, չէ, մի քիչ այդպես չի մեր դիրքորոշումը, այսպես թող, իրենց հայտարարությունների վրա հիմնվեք և ձեր պատկերացումները ձևավորեք։ Ոչ թե չեմ ուզում, այլ ճիշտ չի լինի, ոչ թե չեմ ուզում ձեզ հետ կիսեմ, այլ ճիշտ չի լինի, որտեղ ես իրենց խոսնակը չեմ, իրենք թող դրա մասին խոսեն։ Դավիթ Լևոնյան, ԱՄԵԿ Պլյուս հեռուստաընկերություն, պարոն Փաշինյան, անվտանգության խորհրդի քարտուղարը Նովայա։ Ներողություն, նաև այն պատճառով, որ այդտեղ շատ նրբություններ կան, որոնք մեկնաբանության բան ունեն, տեղ ունեն, որովհետև դիրքորոշումը ինքնին ձևակերպած, բայց ինքը մեկնաբանության շատ մեծ հարց ունի։ Հիմա օրինակ ներողություն եմ խնդրում, հա, ձեզնից ժամանակ վերցնելու համար։ Օրինակ, նույն այդ ձեր հիշատակած բանակցային փաթեթներում, կողմերի միջև համաձայնեցված ժամկետներում տեղի ունենալի հանրաքվե, որը կարտահայտի համաժողովրդական հանրաքվե, որը կարտահայտի Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության ազատ կամ արտահայտություն։ Ես նախադասության մասին խոսել եմ։ Ես թվում է, թե նախադասությունը ոնց որ թե ամեն ինչ պարզ գրած է։ Իրականում այնքան տասնյակ նրբություններ կան, սկսած կողմերի միջև համաձայնեցված, այդ նշանակում է, որ օրինակ համաձայնեցված ժամկետ, այդ նշանակում է, որ կողմերը 100 տարի կարող են այդ ժամկետի շուրջ չհամաձայնվել, համաժողովրդական ժողովրդ և բնակչություն, Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչություն և այլն, և այսպես շարունակ։ Իրականում ես փորձում եմ ձեր հարցին այլ հարցերի մեջ անուղակի պատասխաններ տալ, բայց նաև այնքան չմանրամասնել, որ մայրաքաղաքներից որևէ մեկից հնչի հայտարարություն կամ պարզաբանում, որը դիսոնանս կառաջացնի։ Դրա համար ճիշտ կլինի իրենց դիրքորոշումների վերաբերյալ իրենց հայտարարությունների ձեզրակայություն անեք, որովհետև այդ հայտարարությունները իրանք այնուամենայնիվ դիվանագիտական բառապաշար և ձևակերպումներ են պարունակում և տեղ-տեղ կարող են տարընթերցումների տեղի տալ։ Մի կողմը դա մեկնաբանի մի կերպ, երկրորդ կողմը մի կերպ, դիրքորոշման հեղինակը երրորդ կերպ, դիրքորոշման հեղինակը Հայաստանի հետ խոսելիս մի կերպ, Ադրբեջանի հետ խոսելիս երկրորդ կերպ, երրորդ կողմի հետ խոսալիս երրորդ կերպ, ցավոք այդպես է, լինում երբեմն։ Որոշ գործընկերների կողմից, ոչ միշտ և ոչ բոլորի կողմից, բայց երբեմն և ոմանց կողմից։